Բարև ձեզ, եթերում հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի առաջնորդարանի պատրաստած հայաստանյան ծառայելական եկեղեցու տոներն ու ավանդությունները հաղորդաշարն է։ Այսօրվա մեր նյութը տաղավար տոներից մեկն է՝ այլակերպությունը կամ պայծառակերպությունը կամ ավելի տարածված ժողովրդի մեջ, որ ասում են վարդավառ։ Այսօրվա մեր հյուրն է Օքլանդի Սուրբ Վարդան եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Հովել Քահանա Օհանյանը։ Օրնեցեք Տերեր։ Աստված օրհնի։ Տերեր, նախ ուզում եմ խոսենք հենց տոնի մասին եւ ժողովրդի մեջ տարածված է վարդավառ, բայց բնականաբար տոնն ունի իր եկեղեցական սկզբնաղբյուրը եւ բնականաբար դա էլ իր հերթին աստվածաշնչից, որտեղ ենք հանդիպում այդ տոնը։ Շնորհակալություն նախ եւ առաջ գեղեցիկ այս հաղորդման համար եւ հնարավորության համար, որ ընձեռված է մեզ հաղորդակից լինելու հավատավոր մեր զավակներին էկրանից այն կողմ։ Ինչպես արդեն նշեցիք, պայծառակերպության կամ այլակերպության տոնը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու 5 տաղավար տոներից մեկն է։ Որոնք են այս տոները։ Սրանք այն տոներն են, որոնք անմիջապես կապված են եւ կամ աղերսներ ունեն մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի երկրային կյանքի ամենակարևոր ցայտուն, ուրեմն դրվագների կամ հանգրվանների հետ։ Ծնունդ եւ Աստվածահայտնություն, Սուրբ հարություն կամ Սուրբ զատիկ, պայծառակերպություն, այլակերպություն կամ վարդավառ, վերափոխումը Սուրբ Աստվածազնի կամ խաղողորդնեք եւ 5-րդ խաչվերացի տոնը։ Պայծառակերպության մասին կարդում ենք համատես 3 ավետարաններում՝ Մաթեոսի, Մարկոսի եւ Ղուկասու ավետարանների մեջ։ Այդ ավետարաններում ինչպես է նկարագրվում եւ որն է խորհուրդը Հիսուսի այլակերպության, պայծառակերպության, դրանք ինչ երևույթներ են։ Բառն ինքնին չգործածվող է մեր լեզվում, բայց պայծառակերպություն, այլակերպություն, ինչ ասել է դա։ Ուրեմն ավետարաններում կարդում ենք, որ 6 օր հետո, ինչպես Մաթեոսի ավետարանն է ասում, կամ Ղուկասու ավետարանում կարդում ենք 8 օր հետո, Հիսուս իր 3 աշակերտներին, Հովանեսին, Հակոբոսին եւ Պետրոսին իր հետ բարձրացնում է մի բարձր լեռ եւ նրանց աչքի առջև պայծառակերպում է։ Եվ ինչպես ավետարանիչներն են նշում, նրա դեմքը լուսավորվում է արեգակից ավելի պայծառ եւ նրա զգեստները ճերմակ են դառնում, ինչպես ավետարանիչը նշում է, որ աշխարի վրա, երկրի վրա այդ աստիճան լված քանող նույնիսկ չես գտնի, որ այդ ձևի, այդ ձևով ուրեմն ճերմակեցնի եւ գեղեցկացնի նրան։ Մինչ այդ ուրեմն աշակերտները տեսել էին մի մարդու, ով ուներ աստվածային զորություն, ով կարող էր աստվածային զորությամբ հրաշքներ գործեր։ Մինչև Քրիստոս մարգարեները կային, ովքեր Աստուծո զորությամբ եւ Աստուծո անունով կարողանում էին հրաշքներ գործել։ Հիմա իրենց առջև կար մեկը, ով առանց որևէ մեկի օգնության ինքն իր ներսից, իր զորությամբ կարողանում էր հրաշքներ գործել։ Սակայն պարզ մարդկային աչքով նրանք տեսնում էին Հիսուսին որպես պարզ մարդ։ Եվ ահա պետք էր նրանց ցույց տալ նաև աստվածային իրենց զորությունը։ Տեսնեին այն լույսը, որ ուներ Քրիստոս իր մեջ, այն լույսը, որ Քրիստոսից էր ճառագում։ Մինչև լեռ բարձրանալը եւ մինչև պայծառակերպերը նրանց առջև, ուրեմն պետք է աստվածաշնչի ամբողջ ուրեմն տեքստը կարդանք։ Սովորաբար ժամանակակից եկեղեցիները այսպես կոչված վերցնում են միայն մեկ տող եւ հիմնվում այդ տողի վրա, սակայն նրանից առաջ եւ հետո կատարվող դեպքերին առավել եւս պետք է ուշադրություն դարձնենք։ Ինչ է տեղի ունենում։ Քրիստոս հարց է տալիս իր աշակերտներին, թե ինչ են մարդիկ խոսում իմ մասին, ով եմ ես։ Եվ աշակերտները պատասխանում են, որ դու իրենց մտածելով մարգարեներից որևէ մեկն ես, Եղյան, Երեմյան եւ կամ որևէ մեկը, ինչպես Ղուկաս ավետարանիչն է ասում, որ հարություն է առել մեռելներից, հերթական մարգարեն ես։ Իսկ դուք ինչ եք ասում իմ մասին, անմիջապես հարցը ուղղում է աշակերտներին, եւ Պետրոսը, ավակը առաքյալների մեջ աշակերտների, պատասխանում է, որ դու ես Քրիստոս, կենթանի Աստուծո որդին։ Եվ որպես այս հավատքի ուրեմն վկայում Քրիստոսի պատասխանը լինում է, որ Պետրոս, դու այն վեմն ես հավատքի, որի վրա իմ եկեղեցին պիտի կառուցեմ։ Սակայն ճիշտ այդ խոսակցությունից հետո Քրիստոս պատմում է նրանց, որ պետք է չարչարվի, պետք է խաչվի, մահանա եւ երրորդ օրը հարություն պիտի առնի։ Նորից Պետրոսը խոսում է Քրիստոսին եւ ասում՝ դա անհնար է, որ լինի քեզ հետ։ Դու ես Աստուծո որդին,
Այս անգամ արդեն Քրիստոս հանդիմանում է նրան. Ետևս անցիր Սատանա, քանի որ քո խորհածը մարդկային է եւ ոչ թե Աստծուց. Պետք էր ցույց տար Քրիստոս, հավատացներ իր աշակերտներին, որ ինքը ոչ Եղյան է եւ ոչ Մովսեսը եւ որևէ մեկ այլ մարգարե, այլ ինքն է Տերը, ինքն է կարգադրողը. Եվ ինչ է լինում ուրեմն պայծառակերպության ընթացքին, երեք աշակերտների առջև հայտնվում են Եղյան եւ Մովսեսը երկու մարգարեներ եւ խոսում են Քրիստոսի վերջին օրերի մասին, վաղճանման եւ հարության մասին. Ինչու Մովսեսը եւ Եղյան այս երկու մարգարեները. Ինչպես գիտենք Աստվածաշնչից արդեն Մովսեսը մահացավ եւ նրան թաղեցին Աստուծո ասած տեղը, այն տեղը, որտեղ որ Աստված մատնան նշեց նրան թաղելու։ Եվ մինչեւ հիմա որևէ մեկը չգիտի նրա գերեզմանը։ Ուրեմն Մովսեսին հարություն տվեց գերեզմանից։ Ղուկաս ավետարանչի ասածը եղավ։ Նրանք մտածում էին, որ ինչ որ մեկը մարգարեներից հարություն առավ։ Ուրեմն հարություն տվեց Մովսեսին ապացուցելու համար, որ ինքը չէր այդ հարություն առնողը, տակավին։ Աստվածաշնչում Եղյան մարգարեն հրեղեն կարգով, կենթանի մարմնով բարձրացավ երկինք։ Եվ նրան էլ երկնքի զորություններից բերեց, երկնքից բերեց, ցույց տալու աշակերտներին, որ ինքն է Տերը, թե երկրի եւ թե երկնքի, բացատրելու նրանց, որ ինքն է Տերը երկու մարգարեների, ան մարգարեների, ովքեր հեղափոխություն բերեցին հրեա աշխարհում, հրա ժողովրդի կյանքից ներս։ Աշակերտները զարմացած էին։ Նրանց աչքի առջև բացվեց Աստվածային ամբողջ զորությունը, ամբողջ փառքը, փայլը։ Մեր եկեղեցու հայրերից մեկը, Գրիգոր Տաթևացին, գեղեցիկ կերպով բացատրում է, որ Մովսեսին մեռելներից հարություն տվեց այդ պահին, որպեսզի Մովսեսը Աստվածային այդ զորության մասին հանդերձյալ աշխարհում պատմի։ Եղյային կենթանի կերպով երկնքից բերեց, որպեսզի Եղյան այս զորության, այս հրաշքի մասին հրեշտակներին պատմի եւ աշակերտներին, որպեսզի մարդկանց պատմեն սրա մասին։ Զարմացած էին եւ վախեցած աշակերտները, ինչ տեղի ունեցավ եւ վախից ուրեմն գետնին ընկան։ Եվ ինչպես Աստվածաշնչում ավետարաններում նշվում է, լուսավոր մի ամպ եկավ եւ հովանի եղավ նրանց վրա։ Եվ երկնքից մի ծայն լսվեց. «Սա է իմ սիրելի որդին, որին հավանեցի, նրան հետևեցեք, նրան լսեցեք»։ Նույն պատկերը, ինչ որ կա Քրիստոսի մկրտության պարագային, երբ որ Քրիստոս Հորդանան մտավ, մկրտվեց, Սուրբ Հոգին աղավնակերպ իր վրա իջավ եւ Հայր Աստուծո ձայնը երկնքից լսվեց, որ «Սա է իմ որդին, իրեն հետևեցեք»։ Նույնը տեսնում ենք նաև պայծառակերպության պարագային, Սուրբ Երրորդությունը, Քրիստոս Որդի Աստված, Սուրբ Հոգին ամպի տեսքով, լուսավոր ամպի տեսքով եւ Հայր Աստուծո ձայնը, որ սրան հետևեցեք։ Եվ այս ձայնի ուրեմն ահարկու լինելուց, վախից, այդ ձայնի վախից ուրեմն առաքյալները գետնին ընկան։ Գետնին ընկան եւ մեկ վարկյան չանցած նրանք միայն Քրիստոս տեսան։ Այնինչ որ Քրիստոս իր խոսքերում Հովանե ավետարանում քանի անգամ ասեց. «Ես եւ Հայրը մեկ ենք»։ Ուրեմն աչքերը բարձրացրեցին եւ Քրիստոսին տեսան միայն։ Հետաքրքիր եղավ, որ Քրիստոս աշակերտներին պատվիրեց այս դեպքի մասին որևէ մեկին չպատմեն, մինչեւ ինքը մեռելներից հարություն առնի։ Շատ ժամանակ ժողովուրդը հարց են տալիս. «Եթե Քրիստոսի պայծառակերպությունը նրա չարչարանքից, մեռնելուց եւ հարությունից առաջ տեղի ունեցավ, ինչու է մեր եկեղեցին տոնակատարում հետո, հարությունից հետո»։ Որովհետեւ Քրիստոս պատվիրեց. «Չպատմեք որևէ մեկին այս մասին, մինչև իմ հարություն առնելը մեռելներից»։ Սա ուրեմն Աստվածաշնչյան դեպքերի պատմությունը, ինչ տեղի ունեցավ ուրեմն պայծառակերպության ընթացքին։ Դեր այդ ինձ նաև հետաքրքիր է, ինչու են մեր եկեղեցու հայրերը կամ մեր հայաստանյան ծառայելական եկեղեցին իր տաղավար տոների մեջ վերցրել հենց այլակերպությունը։ Ունենք հոգեգալուստն էլ բավական արժանահիշատակ երևույթ էր, որ Հիսուս պարգևեց հարությունից հետո արդեն առաքյալներին երևաց եւ իրենց շնորներ պարգևեց։ Դա վերցված չէ որպես տաղավար տոն, դա կարևոր տոներից է, բայց տաղավար տոն չէ, իսկ այլակերպությունը, ինչպես ասեցի, տաղավար տոնները անմիջապես կապված են եւ կամ աղերսներ ունեն
տիրոջ երկրային կյանքի հետ, իսկ հոգեգալուստի պարագային Քրիստոս արդեն համբարձվել էր եւ հոգեգալուստին Սուրբ Հոգին էր, որ իջավ ուրեմն կրակի լեզուների տեսքով առաքյալների վրա։ Ավելի հետ գնալով փորձենք կապել ժողովրդի մեջ տարածված Վարդավառ անունը եւ երևույթը, դրանք կապել եւ ասել ինչ հիմքը որպես այլակերպություն կամ պայծառակերպություն եւ նրանց կապը։ Ինչպես ենք պահել եւ ինչպես ենք վերափոխել այդ տոնը։ Շատ բարի, ուրեմն յուրաքանչյուր եկեղեցական տոն եւ ազգային տոնակատարություն սովորություններ, մեր հայ եկեղեցու եւ հայ ժողովրդի պարագային եմ ասում, այնքան ուրեմն միաձույլ են, անքան մոտ են իրար, որ չես կարող զանազանել իրարից։ Պայծառակերպության, այլակերպության տոնը, ինչպես նշեցիք, մեր ժողովրդի կյանքից ներս հայտնի է որպես Վարդավառ անունով։ Վարդավառի տոնը շատ հին պատմություն ունի։ Վահան եպիսկոպոս կամ Վահան ավելի շուտ Վարդապետ Տերմինասյան իր աշխատություններից մեկում գեղեցիկ կերպով ուրեմն այս տոնը հասցնում է մինչև Նոյ Նահապետ։ Բացատրելով, որ ջրհեղեղից հետո, երբ որ Նոյան տապանը հանգրվանեց Արարատ սարի վրա, դրանից հետո Նոյը աղոթեց Աստծուն եւ գողության աղոթքեր, շնորհակալության աղոթքեր, եւ երբ Աստված երկնքում ծիածանը կապվեց որպես համերաշխության նշան մարդու եւ Աստուծո միջև, քանի որ Աստված ասեց այլևս, երբ որ այս նշանը երևա երկնքում, չպիտի կործանեմ աշխարհը, Նոյ Նահապետը շնորհակալության աղոթք արեց եւ ուրեմն ջուր ցողեց իր զավակների վրա, հիշեցնելով նրանց, թե ինչից փրկվեցինք եւ ինչպես Աստված աշխարհը կործանեց։ Եւ այս սովորությունը մեր ժողովրդի մեջ մինչեւ հիմա եկել է մեզ։ Վարդավառի ամենամեծ ու զվարճալի տոնակատարություններից մեկը մյուսի վրա ուրեմն ջուր ցանելն է, ջուր ցողելն է։ Պիտի նաև գամ դեպի Աստվածաշունչ, նոր կտակարան, երբ որ Քրիստոս խոսում է կենթանի ջրի մասին։ Ներկայիս, երբ որ մենք միմյանց վրա ջուր ենք ցողում Վարդավառին, հիշեցնում ենք մենք մեզ, որ Քրիստոս է այն կենթանի ջուրը, որ մեզ կյանք է տալիս, որ դեպի նա պիտի երթանք, գնանք, ուրեմն, որպեսզի կյանք ունենանք եւ երբեք չծառավենք։ Գեղեցիկ սովորություններով լեցուն է տոնը։ Պիտի ասեմ, որ տոնը սկսվում էր համբարձման տոնի նման նախորդող շաբաթ օրը։ Եվ համբարձման տոնի նման, ուրեմն, երիտասարդ աղջիկները, տղաները գնում էին դեպի սարերը ծաղիկներ հավաքելու։ Եվ գլխավորապես ուրեմն վարդեր էին հավաքում։ Ինչու վարդը, որովհետև վարդը ինչ որ մի կերպ խորհրդանիշն էր նաև Քրիստոսի։ Երբ որ վարդը դեռ բացված չէ, կոկոն վիճակի մեջ է, չես կարողանում նրա գեղեցկությունը վայելել, նրա այդ անուշահոտությամբ, գիտեք, տարվել։ Նույն կերպ եւ Քրիստոսի պայծառակերպություններ։ Մինչեւ պայծառակերպվելը, կարծես թե փակ վիճակի մեջ էր, աշակերտները տեսնում էին Քրիստոսին, սակայն չգիտեին նրա էությունը, աստվածային զորությունը։ Եվ երբ որ վարդը բացվում է, գեղեցկությունը ցույց տալիս աշխարհին եւ իր անուշահոտությունը տարածում շրջակայքում, նույն կերպ եւ Քրիստոս վարդի նման պայծառակերպվեց, բացվեց եւ լիովին ցույց տվեց իր աստվածությունը աշակերտներին։ Այս կողմից գալով, ուրեմն, Քրիստոս կապվեց, համեմատվեց Վարդի հետ, որից եւս սկսվեց Վարդավառ անունը։ Սակայն լեզվաբաններին գալով, Վարդավառ բառը, ուրեմն, ստուգաբանությունն է խեթերեն, կարծեմ, լեզվից Վարդ ջուր եւ Վարդ ցանել, ցողել բառերից են գալիս, ուրեմն։ Այստեղից վերցրած նույն սովորությունը, ավանդությունը, որ իրար վրա ջուր են ցանում։ Ժողովրդական բազմաթիվ և գեղեցիկ ավանդություններով լեցուն տոն է սա։ Ինչպես ուրեմն վերափոխման տոնին Աստված ասնի խաղողորդնեքին, խաղողի պահք էին պահում։ Խաղող չէին գտում, մինչև խաղողորդնեքը, խաղողի օրդնությունից հետո նոր Վարդավառի պահակային ունեինք խնձորի պահք։ Խնձոր չէին գտում այնքան, մինչև Վարդավառի օրը, երբ որ սիրահարները կամ նոր նշանվածները իրար խնձոր էին նվիրում, որ սիրո խորհրդանիշներ համարվում, խնձորի պահքը դուրս էին գալիս։ Ինչ էին անում ուրեմն, իրենց տան բակերում խարույկ էին վառում, այդ խարույկի մեջ խնձոր էին խորովում, եւ այդ խորոված խնձորը ուտելով ուրեմն խնձորի պահքից կամ պահսից դուրս էին գալիս։ Դաշտերն էին գնում մարդիկ, ծաղիկներ էին հավաքում եւ նվիրում եկեղեցիներին։
Խորանները, այո, զարդարում էին ծաղիկներով, վարդերով, գույնզգույն տարբեր տեսակի ծաղիկներով, ինչպես Սուրբ Հարության տոնին, ուրեմն հավքիթն էինք ներկում կամ զարդարում, հիմա վարդավառի պարագային խնձորն էինք, խնձորներով էինք զարդարում կամ խաչեր էինք պատրաստում փայտերից, ծաղիկներով զարդարում եւ խնձորներ կախում վրան։ Կարևոր մեկ բան կար ժողովրդի մեջ՝ ուխտագնացությունները։ Ուխտի էին գնում մարդիկ վարդավառին։ Լույսի ոտքն էին գնում, այսպես էր ասնունը։ Եվ այդ լույսը արդեն պայծառակերպության լույսն էր, որ սարի վրա երևաց, բարձր լեռան վրա, ուրեմն լույսի ոտքն էին գնում ուխտ անելու։ Եվ ամենակարևոր բանը, որևէ մեկը պիտի գշտված չլիներ դրացի կամ իր տան անդամներից որևէ մեկի հետ։ Մինչև ուխտի գնալը պետք է ուրեմն խոսեին, հասկանային իրար, որպեսզի իրենց ուխտը ընդունելի լիներ։ Եվ զարմանալիորեն հիմնականում կանայք եւ երիտասարդ աղջիկները ոտաբոբիկ, բոկոտն էին գնում ուխտի, առանց անդրադառնալու, որ ոտքերը արուն լվակը լիներ եւ այլն, ուշադրություն չէին դարձնում։ Իրենց միայն նպատակը, որ իրենց վարդավառի ուխտը ընդունելի լիներ եւ իրենց սրտի մուրազը, երազը կատարված լիներ։ Հետաքրքիր է, դրանք ավանդույթներ են, որոնք շատ չեն պահպանվել, նկատի ունեմ հենց խնձորի օրինակ պահքը կամ նման ուխտագնացությունը, թեև կան ուխտագնացությունը, բայց հենց վարդավարի ուխտագնացություն չկա, հուսանք եկեղեցին ավելի շատ կկազմակերպի ու կմոտեցնի ձերևս երիտասարդների միջոցով նորից վերականգնելու այդ ավանդություններն ու հուսալուց զատ նաև պիտի աշխատենք, փորձենք մեր ժողովրդին հիշեցնել ամեն անգամ, թե ինչ գեղեցիկ սովորությունների եւ ավանդությունների ժառանգորդն ենք, եւ մեր գալիք սերունդներին նույնպես մաս եւ բաժին դարձնենք այդ գեղեցիկ ավանդություններին։ Ցավալիորեն ճիշտ եք, որ միայն ուրեմն ջուր լցնելու, ցողելու սովորությունն է մնացել, նույնիսկ վարդեր էին նվիրում միմյանց այդ օրը, նույնիսկ սա է դուրս եկել վերացել։ Գեղեցիկ պիտի լինի եւ ճիշտ պիտի լինի, որ կարողանանք մեր ժողովրդին բացատրել եւ ցույց տալ ճիշտ ճանապարհը։ Մեր ավանդությունների ազգային եկեղեցական, մեր այդ հարստության եւ գանձերի պահպանումը պիտի սերմանենք մեր սերունդների հոգիներից ներս։ Տերեր, եւ վերջին խնդրանքս է, ձեր ուղերձը ինչպես կարելի է տոնել այդ տոնը, մոտենում է տոնը, եւ ուզում եմ անպայման ովքեր մեզ դիտում են, կոնե իրազեկված լինեն, ինչպես տոնեն այդ տոնը, որպեսզի լինի հնարավորինս ճիշտ եւ ավելի քրիստոնյա եւ հայաստանյան ծառայելական եկեղեցու օրենքներին, ծեսերին եւ տոնին համահունչ։ Յուրաքանչյուր եկեղեցական տոն եւ հիմնականում տաղավար տոն, յուրաքանչյուր տոնից առաջ ունենք մեկ շաբաթվա կամ ավելի օրերի պահեցողության շրջան, որ առիթ է տալիս հավատավոր ժողովրդին հավատացյալին մաքրելու իր հոգին եւ իր մարմինը, եւ հոգեպես զորացած մասնակիցը դառնալու հոգեվոր եկեղեցական այդ տոնին։ Այսօրը պիտի հիշենք, որ Քրիստոս պայծառակերպվեց մեր առջև, մեզ համար, ցույց տվեց Աստվածային իր ամբողջ զորությունը, ցույց տվեց երկնային թագավորության փառքը, գեղեցկությունը, եւ եթե մենք մարդ արարածներս ցանկանում ենք մաս եւ բաժին ունենալ այդ լույսի, դառնալ իրապես անդամը Քրիստոսի թագավորության երկնային, ուրեմն պիտի մաքրվենք, ուրեմն պիտի խոստովանվենք, ուրեմն պիտի հոգեպես զորանանք, որպեսզի կարողանանք մտնել դեպի այդ արքայությունը, գնալ դեպի այն, լսել Աստուծո ձայնը, եւ ինչպես առաքյալները լսեցին լեռան գագաթին, որ սա է իմ որդին, իրեն հետևեցեք, այդ նույն ձայնը մեր հոգիներում պիտի հնչի եւ Քրիստոսին պիտի հետևենք։ Ինչպես նաեւ պիտի փորձենք մեր ազգային ավանդությունները պահել հիմնականում օտարության մեջ, երբ որ կյանքը ավելի լեցուն է, տարբեր հետաքրքրություններ կան, ավելի պիտի փորձենք ամուր մնալ ազգային եկեղեցական մեր սովորություններին, մեր ավանդություններին, եւ ինչպես արդեն ասացի, մեր զավակներին էլ նույնպես բերելու, բացատրելու եւ դարձնելու ուրեմն ժառանգորդ այդ հարստությունների։ Թող Աստված օրհնի ամենքին, թող Աստված օրհնի մեր Սուրբ Եկեղեցին եւ հավատավոր մեր ժողովրդին։ Շնորհակալ եմ, օրհնեցեք։ Աստված օրհնի ձեզ։ Շնորհակալություն ուշադրության համար, հուսով եմ մեր հաղորդումը օգտակար կլինի ձեզ համար։ Միայն հիշեցնեմ նաեւ, որ բոլոր տաղավար տոները տոներ են։ Միայն հաջորդ օրերը բոլորի մեռելոց է։ Միայն հաջորդ օրը մենք հիշատակում ենք մեր ննջեցյալներին։ Շնորհակալություն, հաջողություն։